Երկչույ Սիրուշոյին Instagram-ում տեսանյութ էր հրապարակել, թե ինչպես է երեխաների հետ ֆուտբոլ խաղում, նշելով գավաթ և կից գրելով. Հենրիխ, ես գալիս եմ դրա համար։ Հենրիխ Մխիթարյանը պատասխանել է Սիրուշոյին գրելով. Կարծում եմ դու դա ինձնից լավ ես անում։ Ներկայացնում ենք տեսանյութը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։